Ապրիլի 2-ին սկսվեց բոյը։ Լուսադեմ ժամը 8-ն էր, հրաման ստացան, որ ավտոները պատրաստ պահեն, որ պետք է հետանք մեր դիրքավորման շրջանը։ Թշնամին ռմբակոծում էր մատաղի սնութալիշը, հիշում է Ռոլանդը։ Դեռ 2 ամսվա ծառայող էր իրենց գյուղից զորահավաքի միակ զորակոչիկը։ Հակառակորդին դիմագրավելու համար թալիշի դիրքեր կամավորականներին ինքը պիտի տաներ։ 15 րոպե ունեին մարտի թեշկետ շարժվելուց առաջ, որոշեցին մի կտոր հաց ուտել։ Շաչանցած նկատեցին անոթաչու սարքն իրենց էր հետևում։ Դրանից հետո սկսեցին ավտոն ռմբակոծել։ Շատ էին սնայատկցում ռեկներս մոտ 2-3 հաշվարկ։ Ու էլ ոչինչ չի հիշում, աչքերը դեռ կիսաբաց, հասկանում է՝ մահը կողքով է անցել։ Աշկերտես բացացիվ այն պահին, որ ասում են եկեք ստեղել դիակ կա, եկեք տարեք։ Ականի պատյունից ձախթոքի կեսնախտահարված, աչթոքում 26 օրներով, ողնաշարի և ներքին օրգանների բազմաթիվ վնասվածքներով Ռոլանդը 3 վիրավոր զինվորների հետ տեղափոխվում է Մարտակերտի հիվանդանոց, իսկ այդ ընթացքում գյուղում արդեն բոթ էին տարածել։ Հերու Ռոլանդիցս ասում էին, թե զոհվել է, հիշում է զինվորի մայրն ու անկեղծանում, դեռ 3 օր առաջ մոր սիրտը կանխազգում էր մոտալուտ փորձանքը։ Տասնյակ վիրահատություններից և Երևանում երկարատև բուժումից հետո Ռոլանդը պայքարում է ոտքի կանգնելու համար։ Տրամադրությունը Ռոլանդի շատ լավ է, շատ ամեն ինչ անում է, որ ոտքի կանգնի։ Եթե օրեր առաջ միայն մորոքնությամբ էր ամեն ինչ անում, ապա այժմ բժիշկների շնորհիվ միայնակել է գլուխանում։ Պաշտպանության նախարարության ֆինանսավորմամբ վերականգնողական կուրս անցնելու համար օրեր առաջ է Երևանից Մոսկվա տեղափոխվել, բժիշկներից գոհ է, բայց չի մոռացել նաև Երևանի իր բժշկուհի Գայանեին ու ֆիզկուլտ ինստիտուտի կամավորականներին։ Դաշնությունում մեր երկրի դեսպան Վարդան Տողանյանն է այցելել պարզելու, ինչպես է ընթանում քառորդյա պատերազմում վիրավորված զինվորի բուժումը։ Որպեսզի նա կարողանա ուղիղ նստել առանց ձեռքերին հենվելու, աշխատում են կամրացնել ողնաշարը։ Դեսպանի հարցին, արդյոք քանի կուրս է անհրաժեշտ ամբողջական բուժման համար, ֆիզիոթերապևտը որոշակի ժամկետներ չի նշում, բայց մեր զինվորի համառությունից գոհ է։ Ոտքերի բացում, փակում, չոչ, կանգնել, այսպիսի վարժություններ Ռոլանդն ամեն օր է անում, առավոտյան 9-ից 3-ական 6-ը փոքրիկ ընդմիջումներով 6 ժամյա թերապիա։ Արդյունքն արդեն նկատելի է, ասում են բժիշկները։ Առաջին շաբաթը հիվանդի հարմարվելն է գրաֆիկին, ծանրաբեռնվածությանը, փոփոխությունների մասին խոսելը վաղ է, բայց մկանները բավականին ամրացել են, հիմա նա ամեն ինչ ինքնուրույն է անում։ Կարում եմ մենակով նստեմ տեղերիս վրա, հլնեմ, մտնեմ բաղնիկ, լվացվեմ, լողանամ, ու նորից գամ մենակով պարկեմ։ Զինվորը Մոսկվայի հիվանդանոցում կբուժվի առայժմ 21 օր, պետությունը հոգացել է ոչ միայն բուժման, այլև տեղափոխման և կեցության ծախսերը։ Հիվանդի ախտորոշման պատասխանները կուսումնասիրվեն հայ բժիշկների հետ, անհրաժեշտության դեպքում Ռոլանդի բուժումը կշարունակվի այլ հիվանդանոցում, իսկ մայրուորդի լիահույս են, ոտքի կանգնելն ընդամենը ժամանակի հարց է։ Մերի Եգորյան, Արտակ Խևոնդյան, 360 աստիճան, Մոսկվա։